Վստահություն չունեն գործող իշխանության անդեմ խաղի կանոնների անդեմ, դրա համար էլ չեն գալիս։ Ներդրողների համար պետք է ստեղծել օրենսդրական վստահության դաշտ, օրենսդրական պաշտպանության դաշտ, ինչի շուրջում ենք արդեն իսկ նախաձեռնել ենք քայլեր եւ մոտ ժամանակներս արդեն կառավարության քննարկմանը կներկայացնի ներդրողների մասին։ Դրանով հնարավոր է պայքարել թայմերը 50-50-ի դեմ։ Ոչինչ չկա կառավարության ծրագրում, ինչպես որտեղ վարչապետն ասեց, իր ելույթում եւս վարչապետը նշեց, որ մենք առաջի խնդիրը ունենք, որպեսզի ախտորոշենք եւ դրանից նույն արդեն կխոսենք 50 փայմը դեպորտի վտանգ առկա մեր երկրում։